է, խոսքը փոխանցվում է նրան։ Սիրելի հայրենակիցներ, երևի Արցախի միակ մարդն եմ, որ հանրահավաքի հրավիրել են, գնում եմ։ Եթե ելույթի խոսք են տալիս, ելույթ եմ ունենում։ Ճիշտ ասած, անակնկալ էր ինձ համար ձեր առջև ելույթ ունենալ, բայց ես հրավիրել են, եկել եմ լսել ձեր պահանջը։ Պահանջը արդեն ինձ պարզ է։ Մի առիթով ես ասել եմ, որ Արցախում չկան հայրենասեր մարդիկ։ Արցախում կան 120,000 այս պահին հայրենապաշտ մարդիկ, որովհետև հայրենիքը պաշտողը կարող է այստեղ ապրել։ Հայրենասեր մարդիկ այն արցախցիներն են, ովքեր ապրում են Արցախի սահմաններից դուրս և Արցախը չեն մոռանում։ Աշխարհում ապրում են մոտ 2 միլիոն արցախցիներ։ Բայց ժողովուրդ ջան, 120,000 ենք այստեղ։ Ես ամեն ինչ անելու եմ, որ մեր հասարակության մեջ բևեռներ չառաջանան։ Հույսը, հավատը դա գործի կեսն է։ Եթե մենք հավատում ենք, որ այս սուրբ հողը պետք է պահենք հայկական, այստեղ հայեր պիտի ապրեն, մենք պետք է, եթե միասնական չենք, ապա լինենք համերաշխ և հանդուրժող։ Եթե համերաշխությունն ու հանդուրժողականությունը լքի մեզ, ապա մենք կորցնելու ենք Արցախը և դրա պատասխանատունները լինելու են ցանկացած հանրահավաքի առաջնորդներ։ Այս առումով ես առաջարկում եմ ձեր առաջարկը երկրի նախագահին առաջարկել Արցախում սկսել քաղաքական կոնսուլտացիաներ, որպեսզի վաղը մի քաղաքական ուժ այսքան մարդկանցով կամ մի քիչ ավել կամ մի քիչ պակաս հավաքվեն, այսինչին տեսնում ենք այսինչ պաշտոնում, այսինչին տեսնում ենք այսինչ պաշտոնում։ Ժողովուրդ ոչ մեկը ձեզ չի ասում, ինչ է ասել Շառլ Միշելը Ալիևին և Փաշինյանին։ Ալիևին և Փաշինյանի հետ խոսել է նախկին Լեռնային Ղարաբաղի Իգնավար մարզի մասին, նրա ժողովրդի մասին, ավտանգության և իրավունքի մասին, ոչ թե իգնորոշման իրավունքի մասին։ Ժողովուրդ ջան, իսկ դա Շառլ Միշելը չի, դա արևմուտքի հավաքական կարծիքն է, դա Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, որոնք երկուսն էլ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահներն են, իսկ այստեղ մարդիկ գիտեն, որ Արցախյան հիմնախնդրի լուծման բանալին տրված է ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրներին, Ռուսաստանի դաշնության կարծիքը նույնպես պարզ է, այստեղ հնչում է, որ գործ չեք անում, գիշերս ու ցերեկս խառնվել են իրար, ոչ չեք ասի 30,000 երեխաների մասին ամեն օր հարցազրույց տանք։ Մեկը հարցազրույց է տալիս ձեր առաջնորդը, մյուս առաջնորդը լայվ է անում։ Վերջացրեք, եկեք միասին տեսնեք ինչ չեք անում։ Եկեք միասին անենք, բևեռներ չստեղծեք այս հասարակության մեջ։ Ժողովուրդ, վաղվանից սկսում ենք քաղաքական կոնսուլտացիաներ։ Եվ այսօրվանից սկսում ենք քաղաքական կոնսուլտացիաներ։ Այս վարկյանից ես արդեն քաղաքական կոնսուլտացիաների մեջ եմ։ Խնդրելու եմ գործող նախագահին, որպեսզի սկսվի այդ քաղաքական կոնսուլտացիաները։ Եթե քաղաքական կոնսուլտացիաներից հետո Արցախյան քաղաքական ուժը, որը երկրորդն էր խորհրդարանում, չբավարարի, դու կարաք սրանից ավելի հուժկու կամ ավելի քիչ հանրահավաքներ անել և ասել, որ համաձայն չէ։ Բայց նորից եմ ասում, մենք բոլոր կողմերին պետք է լսենք։ Ես ծանոթ եմ Սամվել Բաբայանի ճանապարհային քարտեզի, ես ծանոթ եմ մյուս կողմի ճանապարհային քարտեզի։ Որն է իր հետաքրքրականը։ Դա մեր քննարկումների ժամանակն է, ժողովուրդ ջան։ Այսօրվա հանրահավաքը տեղի ունենում անպայման, ես ինչ ասացի, ժողովուրդ ջան, ձեր պահանջը անպայման ես ներկայացնում եմ երկրի նախագահին և սկսում ենք քաղաքացական կոնսուլտացիաները քաղաքական ուժերի ղեկավարների հետ։
Արցախը եղել է կա ու լինելու է Պարոն Թոմասյան, պարոն Թոմասյան, մի րոպե։ Առաջի հերթին ես խնդրում եմ, որ մենք պատասխան ստանանք, հա, ասենք այս ժողովուրդը հավաքվածան չեն էլա պատասխան, հանելա պատասխան, հա։ Հասկանանք, որ այս անձրևի տակ չկանգնեցնենք, ժամերով սպասել չտանք, մի պատասխան ասենք, չէ, որևիցե չենք ընդունում, գնում ենք նոր ճանապարհով։ Ինչ վերաբերում է մենք նոր, որ ասում եք դուք, ուժերը, բևեռները երկու կողմ, բոլորը այս իշխանության մեջ եղել են 23 տարի երկիրը բերել են այս վիճակին, հա։ Ես կոնկրետ չեմ եղել, չեմ գործել եւ 3 տարի է մենք երկու քաղաքական ուժով մտել ենք պարլամենտ եւ երկիրը ձևավորել ենք, աշխատում ենք, մենք ձեզանից խնդրել ենք 2 տարի էլ մենք կառավարում ենք 100-ը Եթե ված ենք կառավարում, մի հրամանով ազատում ենք։ Եթե կարող ենք կառավարել, կառավարում ենք։ Դրա համար ես խնդրում եմ, որ մեր պահանջը ճիշտ ձևակերպել, ասել, որ այ տալիս ենք 2 ժամ ժամանակ, մեզ ասում եք, ոչ, չի լինում, վերջ։ Մենք արդեն մեր քայլերը հասկանանք, ինչ ենք անում։ Շնորհակալ եմ։ Thank you.